Ben voulais mon esquisse que zangim. Լուս, ինչ ապուշն եմ ես, բայց դու նկատեցիր, որ իրենք հենց այդ օրը մտել մացան։ Լիլո, վերջ։ Լուս, ես ամեն ինչ ես սենց չեմ թողնելու, այ կտեսնես։ Լիլ, եթե դու քեզ սենց պահես, ես էլ քեզանից կնեղանամ։ Մի արա նենց բան, որ հետո զղճալու ես։ Չէ, ես գիտեմ, ես ընդհանրապես մի բանի համար եմ զղճում, որ ես Միլենային իր տեղը չդրեցի։ Ես սրանից հետո կտեսնի ինքը, թե ես ինչ եմ անելու։ Մարեմ ջան, հլու արի տեսնեմ ոնց ես, արի։ Լիտա։ Ահա։ Ասում եմ Արամի հետ խոսեցիր, ինչ ասաց։ Արամը։ Լիտա։ Չէ, ոչ մի բան չասաց։ Ասաց, որ տեղյակ չի։ Դու այսօր քեզ շատ արմակ ես պահում, ինչ որ բան է եղել։ Չէ, ոչ մի բան չի եղել։ Արամը ուղղակի ասաց, որ Լևոնը նեղացել է Ալբերտից։ Ես դա ցեր գիտեի։ Բայց չասաց ինչի։ Չէ, ուղղակի ասաց, որ Լևոնը տեղին է նեղացել։ Եմ Ալբերտն էլ շատ տարունակ է իրան պահում։ Որ, ինձ թվում է ճիշտ կլինի, որ դու խոսես Ալբերտի հետ։ Հա, ես կխոսեմ անպայման, հենց այսօր էլ կխոսեմ, եթե ուզում ես Մարիամի կինն էլ տուն կտանեմ։ Չէ, թող մնա մոտս, համել դու տուն չես գնում։ Դե լավ, գնացի ես։ Շամպայնը ինչի համար է։ Մոռացար, որ այսօր սեպտեմբերի 1-ը։ Գիտես, ոնց չեմ ուզում, էլ դասի գնա։ Ինչի՞։ Դե, ուզում եմ շուտ ավարտեմ ամուսնան։ Կամուսնան ասել ինչ է շտապ։ Չգիտեմ, չեմ ուզում այդ սովորը։ Բայց ինչի՞։ Անկեղծ ասեմ։ Ո՞նց։ Դե, առաջ, այսինքն մինչև քեզ, շատ էի ուզում սովորել, բայց հիմա էլ չեմ ուզում։ Աշկույս ես եմ քեզ խանգարում, հա՞։ Դե, չէ, ուղղակի, որ ինստիտուտ էլ ընդունվեմ, մեկ է, չեմ սովորելու։ Դու ինչ ես անում։ Քո մասին եմ մտածելու, որովհետև որ սիրում ես անկախ քեզանից մտածում ես, չէ՞, տենց ա, չէ՞։ Մտածելու ես, հա՞։ Ահա։ Իհարկե տենց ա։ Դա որ ասում եմ։ Ես դու շատ միամիտ ես։ Ես միամիտ չեմ։ Միամիտ չես։ Լավ, մի քիչ։ Սիրում եմ քեզ։ Ես քեզ ավելի շատ եմ սիրում։ Բաս։
Մերի։ Շուտ եկա, չէ՞։ Ինչու ես կա շուտ եկա։ Դե որովհետև դաս չարեցինք։ Հաստատ։ Հա, պապ, ճիշտ եմ ասում։ Բայց դեպքում ինչի դպրոցից մարդուս չի գալիս։ Դե որովհետև չգիտեմ։ Լավ, պարզ է։ Հիմա տուն են գնում։ Իսկ դու ուր ես ուզում։ Դե ճանապարհին կմտածեմ։ Ես մաձյանս կվերցնեմ։ Ներեցեք, ես մոռացել եմ, որ այս սեղանը մենակ իմ համար չէ, կներեք։ Եթե վերցնեք տետրերը, ես մաձյանը կվերցնեմ, պարոն Ղազարյան։ Լավ, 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 դուք ուղղակի գազերը խառնեցիք աշխատանքի հետ։ Սեր Աստծո, հավաքեք այդ տետրերը։ Ես նկատում էի բաժինները, ֆիզիկայի բաժինները նկատում էի, գազեր, հեղուկներ, աշխատանք, զրույցում, կներեք, կներեք։ Ես դպրոցը ոնց եմ կարոտել։ Արա ես ոնց եմ կարոտել, դպրոցը չեք բարը պատկերացնեք։ Ախ, ինչ սիրնակցիկա է, ցավը տանը։ Չեմ ասում ոնց ես հանգստացել, մանգստացել, մեկա պտի ասես լավ։ Ես էլ եմ լավ, սենց դզվել եմ, բացի մի փոքրիկ ֆիզիկական թերությունից։ Մի րոպե, դուք դա ինձ ասացի։ Այսօր դուք լսեցիք, նա ինձ անվանեց ֆիզիկական փոքրիկ թերություն։ Ցավը տանեմ, աղբեր ջան, դու իմ մատի հետ ինչ գործում ես։ Ինչ, ինչ մատ։ Այս մատից, նոր, ֆիզկուտի դասարանի դրան արանքը մնաց, դրա մասը ցա քոշումա, փոքրիկ ֆիզիկական թերություն։ Ահա, ահա, ահա։ Աղբեր ջան, ցավը տանեմ, ես մարդու հետ ես ֆիզիկայի մասը ես խոսում, չոքերը թուլանում եմ։ Լավ, աղբեր ջան, դու կիմանաս, ես տարի քանի հատ առաջի դասարան ունենք։ Թեց։ Ոյ, խորս շվանք։ Այն նշանակում ես առավոտից միջև երկում պտի վազեմ։ Դա նաև նշանակում է, որ եթե դուք վազեք, ժամանակ չեք ունենա դատարկ բաներ դուրս տանու համար։ Լսեք, պարոն Ղազարյան ջան, ես վազելուց ավելի արագ եմ խոսում, ես պրոֆեսիոնալ սպորտսմեն եմ և խոսող, պարզ է ձեզ։ Սպասելի մի րոպե, խնդրում եմ։ Դու։ Հա։ Ինձ թվում է սա արդեն ճակատագիր է, գիտես։ Ես էլ որիորդ անգամերդ պատահաբար տեսնում եմ։ Քեզ թվում է այս անգամ միամիտ ու ապուշ եմ, որ չեմ կարողանում պատահաբար հանդիպումը տարբերել հետևելուց, հա։ Հա, հետևում եմ։ Հետո։ Ասենք չէ, հետևում էիր։ Ու ինչ ես ուզում դու ինձանից։
ուզում եմ որ շփվենք։ Գոհեմ, չեմ ուզում։ Ինչի՞։ Դու ինձ ճանաչում ես, որ ասում ես գոհեմ։ Երեսդ ցույց տվեցի ու մեր քեֆն էլ լավ հարամեցիր անշնորք։ Սպասի էլի, խնդրում եմ։ Լսի տղա, մյուս անգամ պատահաբար կլինի դու ինձ ճանապարհին չհայտնվես։ Դե չէ, ինչ կանես։ Ներկու հարիվներին կուղարկես, որ հարցերս լուծեն, հա։ Ուրեմն ինձ լսի, առհասարակ ես ինքս եմ իմ հարցերը լուծում, այդ մեկ, ու երկրորդ, հեռու մնա ինձանից էլ, իմ դասանի երեխեքից էլ, ու առհասարակ, կորչի, ոնց որ հայտնվել ես, նենց էլ գնա։ Գիտես ինչ, այսքան ժամանակ ես ինչ-որ մեկի ասելը ոչ մի բան չեմ անում։ Ու դրա համար էլ չգնահատեցիր մարդկությունը ու Պետրոսյանի շատ լավ շնորհակալություն հայտնեցիր։ Ես ձեր այդ Պետրոսյանին արդեն ասել եմ կներես, ու մի բան էլ, ես շատ կ